Ողջ երեխեն էլ ընդեղ ա տանջվում։ Չի հասկանում ինչի համար իրա հետ տենց վարվեցիր, ահա որ վիճակում ա։ Ոչինչ, մամ։ Ինչքան էլ վատ լինի, կդիմանա։ Բայց այս խայտառակությանը հաստատ չի դիմանա, որովհետև ես էլ չեմ դիմանում։ Դու պիտի ամեն օր Աստծուն աղոթես, որ քրոջդ կողքին թոռս ա հայտնվել։ Տո քեզ էլ, թոռանդ էլ պատժելու եմ։ Գնալով համոզվում եմ, որ այս տղին գլխի հետ ինչ-որ պրոբլեմներ ունի։ Անգելին որ տնաս։ Ասա, դու մենակ ասա, ես ինչ պետք է կանեմ։ Նենց արա, որ հիասթափվի ինձնից։ Թողնես շախունցների համար փոր կթափի։ Որովհետև Աննա շնորհակալ մարդ է, չի ուրանում։ Բա հիմա ի՞նչ ա ուրացել։ Ուրեմն այդպես էր պետք։ Կամ դուք հիմա ինձ կասեք ճշմարտությունը, կամ էլ ես կգնամ ու ինձ ոչ ոք էլ չի գտնի։ Բալես, Հենրին ընկերուհի եմ։ Իրա կյանքում եղել ա մեկը, ով իրանից հղիացել է։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։